Ինչու է փաստաբանը խորհրդատվության համար գումար պահանջում։ Ես փաստաբան Հայկ Հովհաննիսյանն եմ, Հովհաննիսյան Legal Group փաստաբանական գրասենյակի հիմնադիր տնօրենն եմ։ Հաճախ լսում ենք. ինչու եք գումար պահանջում, չէ՞ որ ընդամենը 5 րոպե խոսելու ենք, կամ դե մի թեթև հարց է էլի։ Բայց արի տես, թե իրականում ինչի համար ես վճարում։ Դու չես վճարում այն 15 կամ 30 րոպեի համար, որ անց ես կացնում գրասենյակում։ Դու վճարում ես այն տարիների համար, որոնք փաստաբանը ծախսել է այդ ճիշտ պատասխանը գտնելու հմտությունը ձեռք բերելու վրա։ Անվճար խորհուրդը համացանցից կամ ծանոթից կարող է քեզ վրա ավելի թանկ նստել, ինչին բազմիցս ականատես ենք եղել։ Իսկ վճարովի խորհրդատվության ժամանակ դու ստանում ես քո խնդրի անհատական վերլուծություն, ռիսկերի ճշգրիտ գնահատում, պատրաստի ռազմավարություն, որը քեզ կփրկի մեծ ֆինանսական կորուստներից և դատական քաշքշուկներից։ Խնայիր ժամանակդ և նյարդերդ։ Որակյալ իրավաբանական օգնությունը ծախս չէ, դա ներդրում է քո անվտանգության մեջ։ Մեր գրասենյակը մասնագիտացված է նաև զինվորական ծառայության հետ կապված հարցերով։ Դե ինչ, եղեք տեղեկացված, հետևեք մեզ սոցիալական ցանցերում, իսկ հաջորդիվ կխոսենք այն մասին, թե արդյոք փաստաբանը անգիր գիտի բոլոր օրենքները, թե ոչ։